ամենաարագ ու հեշտ շտրուդելի համար մեզ պետք կգա 4-5 խնձոր, միջին չափսի, մի քիչ կարակ, մոտավորապես 3-4 ճաշի գդալ թթվասեր, շաքարավազ, ну մոտավորապես 2-3 ճաշի գդալ, 1 թեյ գդալ դարչին, ելի մոտավորապես հետո կտեսնեք ամեն ինչ, ու 1 լավաշ։ Հիմա մենք սկսում ենք խնձորից, խնձորը մաքրում ենք, կտրտում ու ուղարկում թավայի մեջ։ Ես գտալ դարչին։ Երկու ճաշի գտալ, կամ 1.5, եթե խնձորը քաղցրե։ Շաքարավազ։ Ես ամենը պետք է կարամելիզացվի։ Կարող եք ավելացնել նաև անգույս, չամիջ, ինչ սիրում եք։ Ես առանց դրանց եմ անելու։ Ու ավելացնում ենք մոտավորապես մի 10-20 գրամ կարակ։ Մինչ այդ պատրաստում ենք լավաշը ու միացնում ենք ջեռոցը 180 աստիճան։ Լավաշի վրա քսում ենք թթվասեր։ Թթվասերը կարևոր է, որ բավականին շատ լինի, որպեսզի լավաշը լինի փափուկ դառնա։ Հենց խմորի նման է հետո դառնալու։ Հիմա ես վրդինով կքսեմ։ Ամբողջ մակերեսը պետք է լինի թթվասերով քսած։ Շատ բարակ շերտ քսած։ Հաստել չպետք։ Եթե թթվասերը ամբողջ մակերեսին չքսենք, ապա կլինի շատ չոր լավաշը։ Նաև պետք է մի քիչ ցանել, սա էլ է ըստ ցանկության, մի քիչ ցանում ենք դարչին ու ըստ ցանկության մի քիչ էլ շաքարավազ։ Ավելի հարմար է ձեռքերով սա անել։ Լավաշը պատրաստ է, սպասում է մեր խնձորին։ Իսկ խնձորը դեռ պատրաստ չէ։ Մոռացել էի ասել, նաև պետք է ավելացնել մի քիչ կիտրոնի հյութ։ Ես արդեն տեսնում եմ հատակին կարամելը, բայց խնձորը պետք է դեռ պատվի, այս ամենով մի քիչ ավելի սենց մքանա։ Ստան, ինչպես տեսնում եք, արդեն ավելի մուք է, խնձորը ավելի փափուկ պատրաստ է։ Ինչպես տարածում ենք ամբողջ լավաշով, համարյա ամբողջ ծայրը կարող է մնալ ազատ։ Հիմա մենք սա վերցնում ենք, ահա այսպես։ Ու ռուլետի նման։ Ահա դրել եմ տապակի վրա, այս 4 ծայրերը կարող ենք կտրել։
Aha, այսպես հիմա սա էլ եմ մի քիչ վերևից կսելու թթվասեր, շատ քիչ, ու արդեն ուղարկում ենք ջեռոց 180 աստիճան կես ժամով։ Ահա եւ մեր շտրուդելը։ Ինչպես հասկացաք, շատ ավելի համեղ է շտրուդելը մատուցել պաղպաղակով։